Ահա։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ, բարև ձեզ։ Եղբայր, բարև։ Արի մի հատ նվիրեմ քեզ սրանից։ Կպցնեմ, եթե դեմ չես։ Ինչ կա, ո՞նց եք, ինչ տրամադրությամբ եք, լավ եք, լավ, ամեն ինչ գործ կա։ Пойдёт, լավ է։ Լավ է։ Գյումրի ենք եկել, բայց մի հատ հիմա պիտի սուրճ խմենք, էլի։ Հա, որովհետև սուրճ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ եք։ Լավ եք, լավ։ Մի հատ կհասնեք, սրանից նվիրեմ ձեզ։ Կհասնեք։ Չէ, գցելով հարմար չի։ Ով կա բոյով։ Բոյով մարդ ա պետք։ Արի դու բոյով ես, տուր էլի մի հատ ընդեից։ Ընդեից։ Ահա։ Ձիգ ենք, ձիգ ենք, ձեզանով, ձեզ հետ։ Բարև եղբայր, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Տղաներ, բարև ձեզ, բարև եղբայր։ Բարև ձեզ։ Ո՞նց եք, լավ եք։ Երեխեք, եկեք սրանից մի հատ նվիրեմ ձեզ։ Հա, լավ զարդ ա։ Մերսի շատ։ Մի հատ էլ ձեզ։ Մի հատ էլ ձեզ։ Ահա, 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 ահա։ Վիա։ Շատ ապրեք։ Ուսանող եք։ Լավ ա դասերը։ Հաստատ կարաս։ Բարև եղբայր, ո՞նց ես։ Մի հատ նվիրեմ քեզ սրանից։ Շնորհակալություն, չեմ ուզում։ Հա, լավ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ո՞նց եք։ Մի հատ նվիրեմ ձեզ սրանից։ Այսենց իմ ձեռով, Լավ է։ իմ ձեռով։ Լավ, դուք լավ եք, լավ եղեք, հո։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ եմ։ Մի հատ նվիրեմ ձեզ սրանից։ Մեկ, մեծ Չէ, սիրով։ իմ ձեռով փակցնեմ, որ սենց սիրուն, Շատ շնորհակալ եմ։ սիրուն զա։ Հաջողություն ձեզ ու մեզ բոլորին։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ։ Կարմիրի տակով չանցնեք։ Հա, սեղմով է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Դե չի վառում կանաչը։ Հա։ Վառեց, վառեց, վառեց։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ ա ձեր տրամад, մի հատ նվիրեմ սրանից ձեզ։ Եթե դեմ չեք, մի հատ իմ ձեռով այ սենց կպցնեմ։ Ահա, մի հատ է ձեզ, բայց ձեր հագուստը հաստատ դուք կկպցնեք։ Լավ եք, ժողովուրդ, էս ինչ ա եղել։ Պերեմիշկա ենք տալիս։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ո՞նց են գործերը, տրամադրությունները։ Երեխեք, եկեք ձեզ նվիրեմ մի հատ սրանից, երեխեք։ Այ երեխեք, արի եղբայր, եղբայր, արի, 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 մի ամաչի, արի։ Արի մի հատ քեզ նվիրեմ սրանից։ Ահա, մագնիսով ա, եթե մագնիս նկնի, մյուս կողմից կկպցնես։ Տուր։ Հա ջան։ Բարև եղբայր։ Մի հատ նվիրեմ քեզ սրանից։ Իհարկե, դրա համար եմ եկել։ Բեր իմ ձեռով է սենց փակցնեմ այստեղ։ Դե մի հատ է կնկարենք։ Հաճույքով։ Հաճույքով։ Չէ, թարս պետք է բան պետք է անես։ Տես ինչ սիրուն է։ Լավ է։ Մերսի։ Բարև ձեզ։ Իհարկե, սպասեք, մի հատ նվիրեմ ձեզ սրանից նոր երեխեք։ Տվեք։ Մի հատ այ սենց։ Սենց։ Այսենց։ Ոյ։ Սենց։ Ահա, այ մի կարանք, ոյ, կարանք նկարել։ Լավ եք երեխեք, ուսանող եք, լավ ա դասերը։ Ինչ մասնագիտություն եք ստանալ։ Ես էլ եմ գրում կառավարման ակադեմիա։ Բա մի րոպե։ Ունի։ Հաջողություն։ Հաջողություն։ Այ, քեզ էլ նվիրեմ, մի հատ մագնիս տուր։ Բայց այս հագուստը հաստատ ես դու։ Կարելի է մի աղջիկը նկարվի։ Իհարկե կարելի է։ Շնորհակալություն։ Ես էլ քեզ եմ շատ սիրում։ Պարոն վարչապետ, Հաջան։ ես Բելոռուսիայում եմ ապրում ու շատ ուրախ եմ, որ այսօր հանդիպեցի ձեզ, սեղմելով ձեր ձեռքը, ու շատ մեր ազգակիցները բոլորն էլ համամիտ են ձեզ հետ ու ձեր բռնած ուղին մենք պաշտպանում ենք։ Շնորհակալ եմ, եղբայր։ Մի հատ նվիրեմ ձեզ սրանից։ Մի հատ նվիրեմ ձեզ սրանից։ Մի հատ Շատ շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ասա դուք երեխեք։ Նա շատ լավ անում։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Սպասի, բարև եմ մի հատ։ Բարև եղբայր։ Ինչով եք զբաղվում։ Հեչ, զբոսնում եմ։ Չէ, նկատի ունեմ աշխատանք, ուսանող։ Աշխատանք։ Չէ, աշխատում եմ։ Որտեղ։ Լավ է գործերը։ Շատ լավ է։ Մի հատ նվիրեմ ես քարտեզից ձեզ։ Չէ, շնորհակալություն։ Հա, լավ է։ Բարև ձեզ։ Ո՞նց են ձեր գործերը։ Լավ ամեն ինչ։ Մի հատ ձեր խանութին որտեղ տեղ կա փակցնեմ, որ ձեր գործերին հաջող։ Սենց կարանք անենք։ Սենց։ Այս սենց։ Հա, կլինի սենց։ Հաջողություն ձեր գործերին։ Լավ է։ Մի հատ այդ քարտեզից դու։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Բարև ձեզ։ Մի հատ ձեր խանութին նվիրենք։ Որտեղ ուզում եք ձեզ։ Որտեղ փակցնենք, որ այստեղ։ Ահա։ Շնորհակալ եմ։ Հաջողություն ձեր Ձեզ էլ գործերին։ հաջողություն։ Շնորհակալ եմ ձեզ էլ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Փաշինյան ջան, Լավ եք։ միշտ այդ ձևի առաջ։ Մի հատ եթե կարելի է թորնիկս էլ։ Հա, իհարկե կարելի է, թորնիկի համար։ Շատ շնորհակալություն։ Լավ եղեք, մենք ենք շնորհակալ։ Գնա։ Որտեղով ենք, որտեղ ենք։ Պարոն վարչապետ։ Լավ ես, եղբայր։ Լավ, դու։ Լավ եղի։ Բարև ձեզ, բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ եմ։ Մի հատ ձեզ նվիրեմ։ Խնդրեմ։ Շնորհակալություն շատ։ Լավ եղեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք։ Վարչապետ, լավ, շնորհակալություն։ Դուք լավ եք։ Լավ, ուրախ Բարով եք եկել Գյումրի։ Շնորհակալ եմ շատ։ Մի հատ տուր, Լևոն։ Երեխեք, եկեք, այս քարտեզից ձեզ նվիրեմ։ Էս քեզ, հագուստները հաստատ ձեր։ Էս էլ ձեզ։ Հա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մի հատ նվիրեմ քեզ։ Ունեմ, ունեմ։ Հա, ունես արդեն։ Բարև ձեզ, իհարկե կարելի է։ Շնորհակալություն մեզ խաղաղություն պարգևելու համար։ Ես եմ շնորհակալ։ Կարելի է մի հատ նկարել։ Հա, իհարկե կարելի է։ Այս պատմական պահ է, օգոստոս 7-ի նման, որ ձեզ հետ պետք է անվեք։ Լավ եղեք, շնորհակալ եմ շատ։ Բարև ձեզ, հարգելի գյումրեցիներ, ո՞նց եք։ Ո՞նց է գործերը, տրամադրությունները, մի հատ սպասեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեզանից։ Ինչի համար։ Էս ձեզ։ Հայաստանի պահապան լինելու։ Շնորհակալ եմ։ Լավ եղեք։ Լավ եղեք։ Բարև ձեզ, հարգելի գյումրեցիներ, լավ եք։ Լավ չէ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարև եղբայր։ Լավ եք։ Սպասեք, ձեզ մի բան նվիրեմ։ Հայաստանի քարտեզն է։ Էս քեզ, էս էլ քեզ։ Լավ եղեք։ Բարև ձեզ, տղերք։ Ո՞նց եք։ Ուսանող եք։ Դասեր լավ են։ Եկեք ձեզ մի բան նվիրեմ։ Էս քեզ։ Էս քեզ։ Մեր երրորդ ընկերը ինչ եղավ։ Էս էլ քեզ։ Լավ եղեք։ Արտյոմ, բարև։ Լավ է։ Լավ, Նիկոլ ջան, դու ինչպես։ Լավ։ Ինչ կա չկա, լավ են տոնտեղ։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Հա? Արտուրի կողմից բարև։ Արտուրի կողմից բարև ձեզ։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Արտուրի կողմից բարևներ։ Բարևներ, Արտուր ջան, բարև։ Օպա։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ։ Մի հատ տուր դրանից։ Մի հատ ձեզ պուճուր հուշանվեր թողեմ, հաջողություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, կներեք ներխուժման համար։ Էս ինչքան մարդ կա, հիմա վարսավիրանոցները ամենահետաքրքիր տեղերն են, չէ՞, կարելի է գար նստել, սուրճ խմել, շատ հետաքրքիր զրույցներ լսել, նորություններ լսել, լավ եք։ Լավ ենք։ Գործեր լավ են։ Նորմալ։ Լավ եղեք, բոլոր։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ ենք։ Այն աղջիկը ուզում է կարծեք նկարվել։ Նկար։ Ես էլ ձեզ եմ, ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Եթե ուզում եք նկարվեք, ուզում եք, ուրեմն կարանք մի հատ է, բայց ձեր հագուստը բանա, էս ձեզ։ Չէ, նկատի ունեմ փակցն, չէ, չէ, տենց, հա, նորմալ է, հա, տենց։ Նկատի ունեմ փակցնելու համար է անհարմար։ Ահա։ Պարոն վարչապետ, պատասխան սենց նվեր եմ ստացել։ Օ, շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Մի հատ էլ որ խնդրեմ, կնկարեք։ Մերսի շատ։ Մերսի շատ։ Լավ եղեք։ Ձեզ շատ սիրում եմ։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Զգուշ, զգուշ։ Լավ եղբայր։ Որտեղ ենք։ Բարև եղբայր։ Բարև ձեզ, պարոն Կոտրեզյան։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Բարև եղբայր։ Ստեղ ենք սուրճ խմում, մենք մի հատ սուրճ խմենք։ Ահա, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Արագ պատրաստվող սուրճ, ստեղ կնստեմ։ Չէ, չէ, լավ, ուրա, որտեղ եք պահել։ Ահա։ Բայց մի րոպե, էս ինչ են գցել, էս ինչ են։ Եթերում ենք։ Հա դե եթերում սուրճ կարանք խմենք, ինչ կա որ, ինչ ունենք թաքցնելու մենք։ Եթերում սուրճ կխմենք։ Մարդիկ չեն տանում, է թե չէ։ Մենք էլ ենք ժողովրդի հետ։ Մենք ժողովուրդ ենք, եղբայր։ Ուղ եթերում թե սուրճ միջև մի չենք խմել, չէ, բարև ձեզ եղբայր։ Ոնց են ձեր գործերը։ շատ լավ է։ Այդ քո նկարած Ալեն, որ ես քնած եմ։ Ֆռում ու ֆռում է։ Սա տարածաշրջանը գնտում է մեր Էս ով են, էս Գործը պարել ես, հանգիստ քնում ես, Այո։ Ջելել, ջելել, գուլես ելել։ Շաբաթ օրով էլ պիտի չքնես, կիրակի էլ պիտի չքնես, Ավելի պիտի չքնես։ Բայց ասեմ, Արթիկը ֆանտաստիկ։ Ամեն ինչ էլ շատ հետաքրքիր։ Պարոն Միրզոյան, այն հարցազրույցը, որ բաց ենք թողել, հիմա անենք իրար հետ, հազիվ, խնդրեմ, ձեր տպավորություններ։ Չէ, բայց ինձ արա, որ Միրզոյանը երև, արի, արի։ Ճիշտ է։ Այ հիմա արդեն ոչ միայն մարտի 1-ի բանի, մարտի 1 ասում ենք արդեն։ Հա, ուրիշ Մարտի 1-ի քարոզարշավի արդյունքներով, այլև այսօրվա, արդեն այսօր մեր եզրափակիչ կանգառում ենք, Գյումրիում ենք, ինչ տպավորություններ ունեք։ Վարչապետ, դե ակնհայտորեն ջերմագույն ընդունելության ենք արժանանում քաղաքացիների կողմից։ Առանձին, դե ճիշտ է, կենտրոնանում են ձեզ հետ ուրիշ հարցեր բան, բայց մենք հնարավորություն ենք ունենում մի փոքր այդ բանից են կենտրոնացումից շփվել, խոսել։ Խնդրում եմ պատմեք, ես ասեմ, լավ, ես որ հետո ավտոբուսում էինք, եթերից դուրս եկա, Միրզոյանին հարցնում եմ, ասում եմ, պարոն Միրզոյան, ասում եմ, բանի արտաքին քաղաքական հարցեր տալիս են, թե չէ, ինչ պատասխանեցիք, պարոն Միրզոյան։ Խնդրում եմ պատասխանեք։ Ասեց մի քիչ եթերում գուցե անհամեստ են, չի, բայց Չէ, բայց ոչ թե արտաքին քաղաքականության, ոչ թե հարցեր են, այսօր գոնե հարցեր չեն տվել, բայց մի քանի քաղաքացի տարբեր բնակավայրերում մոտեցել են, ասել են ուղղակի շնորհակալություն ենք հայտնում ձեզ իրականացրած աշխատանքի և արտաքին Սա ինչի համար եմ ասում։ Սա ինձ մեծ գնահատանք, պարոն վարչապետ։ Բայց ստեղ նրբություն կա, պարոն Միրզոյան։ Միշտ չի, որ տենց ա եղել։ Եկեք չմոռանանք, հարգելի գործընկերներ, որ կար ժամանակ, որ մենք գալիս էինք, հիմա ով էր ասում, որ ուրախան, ով էր, գործընկերներից մեկը ասեց, ինչ լավ ա, որ բանից են հարցեր տալիս, մանկապարտեզ, ճանապարհ եւ այն հա, գործընկերներից մեկը, եկեք չմոռանանք, ավտոբուսից իջնում էինք, տարածաշրջանային, անվտանգային, միջազգային եւ այլն եւ այլն։ Հիմա ու շատ կարեւոր է, որ մարդիկ խաղաղությունը արձանագրել են եւ շնորհակալություն է հնչում խաղաղության համար եւ այդ խաղաղությունը վայելելուն ուղղված գործողություններ են Միանշանակ եւ ես իհարկե մինչև այժմ էլ մեն առաջի օրը չի, որ մենք քաղաքացիների հետ ենք շփվում եւ այդ կապը մեր երբեք չի կտրվել, բայց մի անգամ էլ համոզվեցինք, որ Հայաստանի քաղաքացիները իսկապես աջակցում են խաղաղության օրակարգին, աջակցում են ոչ միայն, պարոն վարչապետ, որ դրան այդ չի սահմանափակվել այդ թեմաներով բնականաբար շփվում, աջակցում են ժողովրդավարական բարեփոխումները, աջակցում են մեր Եվրոպական միության հետ կապված հարաբերությունների խորացում, ընդհանրապես արտաքին քաղաքականությունը ավելի լայն բանով, բայց իհարկե դուք իրավացի եք, առաջին հերթին այդ բառը, որը խտացնում է, մարմնավորում է ամեն ինչ, խաղաղություն։ Հետո, բայց մյուս կողմից էլ հիմա ես այդ բանը նախկինում էլ եմ զգացել, 2018 թվականից մենք այդ թեմայով խոսացել ենք, որ ծրագրերին զուգընթաց նաև ես որոշակի լարվածություն եմ զգում, ինչի, որովհետև 1, 2, 3, 4, 10-ից 4 փողոցը սարքվել է, այն 6 փողոցը, որ պետք է այդ 6 փողոցում լարվածությունը մեծանում է, որովհետև մարդիկ մտածում են, որ լավ, էս, էսա կընդհատվի, էս էդ էր, 5 փողոցի տեղ կար կամ 4 փողոցի տեղ կար, մեր փողոցը դուրս մնաց, եւ դա հասկանալի լարվածություն է, բայց հիմքեր չկան այդ լարվածության համար։ Սա ձեր ասած Սա ձեր ասած, որ պրոբլեմը, մի խնդրի լուծումը ստեղծում է նոր խնդիրներ, այդ է։ Առաջ ոչ մի փողոց էլ չէր վերանորոգվում, այդ լարվածությունը չկար։ Հիմա կա, բայց դա լավ բանի մասին է։ Բայց հրաշալի է, այո, իհարկե հրաշալի է եւ այո, քաղաքացիները պետք է պահանջեն, որ այս փողոցն էլ ասֆալտապատվի, դպրոցն էլ սարքվի։ Բասմին դու գնացել ես էլի։ Բան, Շվեյցարիա, չէ՞։ Լավ է գործերը։ Գնում ենք առաջ։ Ուրախ ենք շատ։ Ասում եմ, լույսը որ կա, լույսը նայելով չշեղվել, միայն առաջ։ Ուրախ ենք։ Բայց մենք 10 հատ։ Էլ ինչ տպավորություններ ունեք կիսելու։ Դե նայեք, հիմա խոսեցինք խաղաղությունից, իհարկե արդիկ Նաև շեշտում եմ եւ այդ առիթը լինում ասել, որ իհարկե մենք ցավում ենք մեր հարևանների հետ կատարվողի համար, քաղաքացիական զոհերի համար, որտեղ էլ որ լինի, բայց նաև դրանով հանդերձ կարևորում ենք այդ խաղաղությունը, որը կա ոմանք։ Այսինքն ինձ այսօր մի քանի քաղաքացի մոտեցել, ասել է, ընտանիքս տեղափոխում եմ այսինչ երկրից Հայաստան, սա մի բանի ասում ինդիկատոր է, չէ՞։ Չէ, դե ներգաղթի թիվը պատահական թիվ չի, չի կարա դա պատահականություն լինի։ Չի կարա պատահականություն լինի, որովհետև ամեն տարի 20,000 մինուս, 30,000 մինուս, 40,000 մինուս, 50,000 մինուս, մեկ էլ մի տարի 8600 պլյուս։ Այդ ո՞նց։ Այդ ինչ Միայն քաղաքացիները, ոչ թե մարդիկ։ Միայն քաղաքացիները։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Շարժի սարքը։ Բա այդ ենք ասում, այդ ենք։ Ընդամենը 6 քանի ամիս, 7 ամիս։ Պարոն Սանոսյան, դուք ինչ Գործընկերներիս մտքերը պետք է շարունակեմ, իսկապես բնակչության մոտ բազմաթիվ հարցեր, որոնք նախկինում հնչում էին, հիմա էլ չեն հնչում, որտեղ կամ դրանք կատարվել են, կամ ընթացքի մեջ են, եւ ենթակառուցվածքների մասով որոշակի անհամբերություն կա, որ ինչքան հնարավոր է շուտ արվեն, բայց մենք էլ լավ տեմպ ունենք եւ կարծում եմ արագ տեմպով գնում ենք այդ ուղղությամբ։ Այդ ենթակառուցվածքները արագ այս բյուջեները, որ հատկացված են, կարգի Ինձ ներողություն, ինձ գիտեք ինչը դուր եկա, որ մարդիկ հարցեր բարձրացրին, համայնքների մարդիկում էլ, բանում, Մարալիկում էլ, Թալինում էլ ոնց որ, եւ ինչ բարձրացրին, եւ մինչ համայնքի ղեկավարը մոտեցավ, մեկը ասեց մրցույթը եղել է, հաղթող կա, մյուսը ասեց նախագիծը արված է, մրցույթ ենք հայտարարում, այսինքն իրականում չէ, իրական լուծումները ընթացքի մեջ են ու դա կարևոր է։ Տիկին Ղազարյան, դուք ինչ ունեք տպավորություն։ Այսօր նախորդ օրից տարբերվող ինչ որ Երևի թե ավելի շատ շփումներ եւ շեշտադրումներ մանկապարտեզների, դպրոցների կառուցման մասով։ Ամեն դեպքում ես աշակերտների հետ էլ հասցրի շփվել, հա, իրանք շատ գոհ էին թե դպրոցից, հա, խոսում էին իհարկե ֆիզկուլտուրայի, ուրեմն դահլիճի կարևորության մասին, բայց երեխաները ակնհայտորեն նոր միջավայրում են սովորում։ Ու մանկապարտեզի հարցն էր, այսինքն այնքան խստապահանջ է քաղաքացին, որ 3 կիլոմետր հեռավորության գտնվող նորակառույց մանկապարտեզը խնդիր է։ Չէ, բայց մենք պետք է մի բան արձանագրենք, էլի, ես չգիտեմ իհարկե, կհիշեմ տիկին նախարարի հետ այս հարցը քննարկեմ, բայց պետք է ստանդարտ լինի, այս մենք չենք կարող մանկապարտեզ կառուցենք այնպես, որ բոլորի տնից 100 մետրի վրա լինի։ Դա բացառված բան է։ Ինչ որ մեկի համար պետք է լինի 1 կիլոմետր, 2 կիլոմետր, 3 կիլոմետր, դա բացառված բան է։ Այսինքն որ բոլոր մեր քաղաքացիները ասենք, ընենք կառուցեք, որ մեզնից 100 մետր լինի, 500 մետր լինի, դա հնարավոր չէ։ Եվ մանավանդ այսօրվա պայմաններում, որ ցավոք սրտի մենք տասնամյակներ ենք, ծնելիության նվազման տասնամյակներ ենք ապրել, եւ մենք նաեւ պետք է այդ փաստը հաշվենք։ Երբ որ երեխեքը կշատանան, կարևոր որ ոչ մի երեխա առանց մանկապարտեզի չի մնա։ Այսինքն մարդիկ, որ ես հասկանում եմ դա, բայց պետք է հասկանանք, որ դա հնարավոր չի։ Բայց մենք շատ ենք խոսել, մենք խոսել ենք մանկապարտեզների անհրաժեշտության մասին ոչ միայն երեխայի տեսանկյունից, այլ կանանց աշխատանքային զբաղվածության տեսանկյունից։ Եվ շատ լավ է, որ համայնքը այդ պահանջը դնում, այսինքն նշանակում է, որ կանայք ուզում են վերադառնալ աշխատաշուկա եւ կանայք խնդիր են լուծում մանկապարտեզներով իրենց զբաղվածության խնդիրը, եւ շատ ողջունելի է, որ բոլոր համայնքներում փաստորեն մենք կարողանում ենք նաեւ խթանել կանանց ցանկությունը վերադառնալ աշխատանքի։ Իհարկե, պարոն Ես կարծում եմ, որ ցանկացած պարագայում երկրում, ընտանիքում, համայնքում միշտ ինչ որ հոգս ու ինչ որ պրոբլեմ կարա լինի։ Եթե, ասենք, հիմա մարդը բարձրացնում է ճանապարհի հարց, մանկապարտեզի, դպրոցի հարց, նշանակում է մյուս, օրինակ, այն հարցերը, որոնք որ բարձրացվում էին 4-5 տարի առաջ, արդեն ինքը համարվում է լուծած։ Նույնը տան մեջ է, օրինակ, եթե բոլորը առողջ են ու բոլորը կրթված են, օրինակ, կենցաղային մի հատ ուրիշ հարց է ի հայտ գալիս, վերանորոգման հարց։ Ու Տեսեք, ուրեմն դա աքսիոմա։ Զարգացումը հետևյալն է։ Դու լուծում ես մի հարց, ստանում ես 3 հարց։ Լուծում ես 3 հարց, ստանում ես 9 հարց։ Լուծում ես 9 հարց, լուծում ես անգամ 3։ Դա զարգացումը, այսինքն, այո, այո։ Եվ այս ընկալումը չկա, չկա տենց իրավիճակ, որ գա հարց չլինի լուծելու։ Ես էլի հատուկ, չնայած այդ եթերը ոնց որ տենց լավ ձայնի խնդիր ունեն, աշխարհում տենց երկիր չկա, որտեղ բոլոր հարցերը լուծված են։ Չկա տենց երկիր, որտեղ բոլոր հարցերը լուծված են, այդ երկիրը Չէ, եթե հետընթաց է առնվազն ապա։ Պարոն վարչապետ, եթե մենք մեր պատկերացրած բոլոր հարցերը լուծենք, էլի լիքը նոր հարցեր են ի հայտ գալու, որ այսօր չենք էլ պատկերացնում, այո։ Հարց բերել օր։ Այո։ Եթե արտահայտողներ կան, արտահայտվեք։ Բայց մենք ձեզ համար չենք խոսում, մենք մեր այս իմիջի հետևորդների համար ենք խոսում, այնպես որ հետևեք իմիջին, բաժանորդագրվեք։ Բայց պարոն վարչապետ, այսօր օրինակ Մարալիկում ենք կարծեմ, բնակիչներից արդեն ասում են, որ օրինակ իրենք շատ շատ կցանկանան, որ իրենց համայնքում երիտասարդական կենտրոն լինի, այսինքն արդեն կուլտուրայի տներ, այսինքն արդեն խնդիրը դպրոց, մանկապարտեզ, ասֆալտի level-ից Մենք մեր նախընտրական ծրագրի մեջ այդ թեմային հատուկ անդրադարձում Ես էլ կարծեմ թիվ ենք նույնիսկ գրել 30 կարծեմ 30 բայց նորը, բայց հիշենք, որ մենք ունենք ընթացիկ բացված էլ կա, ընթացիկ էլ կա եւ հետեւաբար մենք մինչեւ տարվա վերջ պետք է 26-ը ունենանք եւ մեծ մասը արդեն բացված ունենք տարբեր համայնքներում։ Մեղրով է, Եթե չենք ընդհատելու, մինչև դուրս գալը։ Չէ, դուրս գալուց հետո էլ չենք ընդհատելու, մենք չենք։ Թափանցիկ ժողովրդավար բան, թափանցիկ ձևով սուրճ խմեք, ժողովուրդ ջան։ Եթե մենք հերիքա այդ պատերի հետևում դավադրաբար սուրճ խմեք, թե խմեք, այ թող բոլորը տեսնեն, որ մեղր եք լցնում կապուչինոյի։ Մի րոպե, ճշտում։ Այս սրճարանում բազմա շաքարավազ չեն տալիս, մեղր են տալիս։ Ստիպված եմ ես, գուցե դա է ճիշտը։ Առաջին անգամ հարցում եմ մեղրով կապուչինո։ Հիմա կհասկանանք դա Ընդհանրապես ես ձեզ ասեմ, այդ միտումը տարածվում է, շաքարի օրենքը չընդունված ամենաարագ աշխատած օրենքն է։ Մենք օրենք չենք ընդունել, որ սեղանի չդրվի աղ։ Բայց մի ասա, չէ, շաքարավազը, շաքարավազ միտում կա, որ հիմնականում պարոն Միրզոյան, աշխարհում այդ միտումը չեք նկատել, որ շաքարավազը այլ բաներով փոխարինելու միտում կա այնուամենայնիվ։ Այո, պարոն վարչապետ, բայց ես անկեղծ ասեմ իմ դժգոհ եմ։ Իհարկե, միշտ լավ, երբ որևէ բան չափից անց արդեն դառնում է շատ վնասակար եւ որոշ դեպքերում անդուր։ Իմ փիլիսոփայությունն է նա, որ որոշ բաներ կյանքում հրաժարվել, լինի դա աղը, շաքարավազը։ Պարոն Միրզոյան, ձեզ ասեմ, կախված է տարբեր Դուք, մենք խոսել ենք դրա մասին, դուք շատ լավ տեսք ունեք, ինչի կապակցությամբ շնորհավորում եմ։ Ես մարդ կա, օրգանիզմ կա, որ ենթադրենք այնքան շաքար օգտագործի, ինչքան դուք եք օգտագործում, կարող է մի ամսվա մեջ 5 կիլո քաշը ավելանա։ Այսինքն, չէ, օրգանիզմի նրբություններ կան։ Որոշ մեկին շաքարն է լավ, մեկը ընդհանրապես քաղցր որևէ բան չունի, որովհետև եկեք մենք չենք արձանագրում, Տիկին Ավանեսյանն ուր աստեղ չի։ Մենք չենք արձանագրում, բայց դա լուրջ է, որ մարդու առողջության մի շատ զգալի մասը կախված է իր սնվելու, ասենք, սենց ասենք, սնվելու կուլտուրայի։ Եվ այո, ժամանակը, կանոնավոր, ժամը, այդ ամեն ինչ կապ ունի։ Եվ հիվանդությունները ընդհանրապես այս Չէ, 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 ավել քաշը, որը բոլորը ունեն։ Ինչի՞ց է այս ամեն ինչը։ Չէ, որովհետև մարդը այս մարդը այս 200 տարի է, որ այս իրավիճակում է հայտնվել, որ ինքը իրան ցույց տա ավել քան իրան։ Չէ, այո, որովհետև ֆիզիկապես այս անշարժությունը ընդամենը 150 տարվա պատմություն է, որովհետև 100 ընդամենը չէ, ինդուստրիալ հաստոցի մոտ աշխատելիս է, գնալով ավելի էլ ավելի։ Համեստաստեղի սնունդը գալիս է, էլի, մինչև այդ սննդի հետևից գնացել են մարդիկ։ Իհարկե տեղեր կան, չեմ ասում, որ բոլորը առանց բացառության, առանց սահմանափակման հասանելիություն ունեն սնունդին, բայց հիմա փառք Աստծո, մենք նաև թոշակները սպառողական պարենային զանգուղը վաղուց էինք անցել։ Այս նշանակում էր, որ մարդը իր ուտելիքը կարա ապահովի։ Հիմա այս սպառողականից էական բարձր ենք, այսինքն մենք կարանք ասենք, որ Հայաստանում գործնականում այդ խնդիրը լուծված է։ Շատ բան։ Դե դուք էլի բացարձակ թվով եք համեմատում, չնայած մենք բոլոր այս խոսակցությունների մեջ շերտով նշում ենք, դուք բացարձակ թիվն եք վերցնում, սպառողական զամբյուղի թիվը եւ այն ինչ որ հիմա կլինի, ասենք նվազագույն թոշակ, հա, ավելացված։ Բայց դուք էլի ախր այն ծախսերը, որոնք արվում էին նախկինում այդ սպառողական զամբյուղից, առաջին հերթին առողջապահական, դեղեր եւ այլն։ Հիմա այդ չի լինելու, հիմա այդ Կառավարության նիստի ժամանակ փոխվարչապետը դրա համար անդրադարձավ, սպառողական զամբյուղի մեջ 6000 դրամը առողջապահական ծախսեր Դու գործնականում մարդիկ իրականում են տարի շատ ավելի շատ է։ Չէ, բայց հաշվարկով են, բանը, բայց հաստատվի ստացվում է, էլի, որտեվ այդ 6000-ը մենք Այդ իհարկե ասում են այն իմաստով, որ 6000-ը տարել ենք, մենք անել ենք, տարել ենք։ Այսինքն, եթե տրամաբանությամբ բան անենք, մենք կարող ենք հարգելի գործընկերներ ապրիլի 1-ից, որ հիմի չասենք, մենք կարող ենք ասել, որ մենք փակել ենք սոված սննդի կարոտ թոշակառուի էջը Հայաստանի Հանրապետության։ Դա փաստ է։ Եվ բուժօգնության կարոտ։ Դե այդտեղ 61-ից 63-ը հələ դեռ բան է, բայց հաջորդ տարվանից իրանք էլ կմտնեն եւ կփակվի։ Պարոն վարչապետ, եթե վերցնեք ամուսիններ, ծեր ամուսիններ, հիմա մենք մի հոգու մասով ենք այդ հաշվարկը անում, դուք պատկերացրեք 6000-ներ, այսինքն պլյուս 12000 մտավ այդ տուն, այո, պլյուս 8000-ներ մտավ հետ վերադարձով, այսինքն անկանխիկ գնումներով, եւ պլյուս 10000, այսինքն 20000։ 2 անգամ 8 16, 2 անգամ 6 12, գումարած 20000, այդ փոքր գումար չի առնվազն։ Իսկ ես արդեն մարդկանց հետ շփումից հասկանում եմ, որ նույնիսկ մենք մեզ հաշիվ չենք տալիս, թե մենք ինչ էական սոցիալական շեմ ենք հատել։ Շատ է։ Տեսնում ենք մարդկանց, էլի, փողոցը, այն նրանք, ովքեր տես նստած են իրականությունից կտրված միտումնավոր կամ ոչ միտումնավոր, ոչ չարակամորեն, ուղղակի այդպես պատկերացնում ենք։ Ու ես ասում եմ, անկեղծ եմ ասում, մենք կարանք մեր արածով հպարտանալ, անկեղծ եմ ասում։ Ես գիտեք, էլի դուք գիտեք, ես տենց առանձնապես բան չեմ, տենց սովորություն չունեմ, մանավանդ թիմակիցների եւ մերձավորների հասցեին գովեստի խոսքեր շռայլել, բայց այնքան ակնհայտ է դա, որ ես ուղղակի նույնիսկ ես չեմ կարա չընդունել։ Դե հիմա որ ասում եք, իհարկե ձեր գլխավորությամբ եւ ձեր դրած եւ քաղաքականությամբ շնորհակալություն բոլոր համար, բայց ախր չկա համարյա տես ոլորտ, որտեղ այդ չեն կարելի։ Մարդը սենց գոհունակությամբ մոտ Ասենք մենք երազենք այդ գունավոր միջազգային արդիական միջավայրով դպրոցներում սովորեինք։ Ասենք լուրջ էլի, ես ուղարկես այդ հազար ներողություն, մեր քննад մեր բանը ինչ է, մեր հիմա այն մեզ ուղղված ֆունդամենտալ հարցը։ Մեզ ինչ են ասում։ Ասում են Ղարաբաղը կորցրինք եւ զոհերի համար են ասում։ Զոհերի պահով իհարկե, բայց ես չեմ անընդհատ ասում եմ, մենք ծնկի ենք գալիս մեր զոհերի առաջ, բայց գիտեք, եթե մենք խոսում ենք պատմական ցիկլ հաղթահարելու մասին, պատմական անիվ հաղթահարելու մասին, մեր եղբայրները ընկան, որ Հայաստանը ոտքի կանգնի ու տենց եղավ։ Բայց էս էլ ա շատ կարևոր բաներ կար։ Եկեք մենք խոստովանենք։ Ընդ որում սա բան չի, ես այն նոր ազգային ժողովի ամբիոնից էլ ասացի։ Այդ երաշխավոր որ ասում են, չէ՞։ Ես առաջիկայում ուզում եմ եթեր անեմ հատուկ այդ թեմային։ Հələ եկեք գնանք մի հատ պատմությունը նայենք, մեր պատմությունը նայենք։ Երկրորդը Ղարաբաղի մասին ես իմ ամանորյա ուղերձում շատ դժվար էր, շատ ծանր էր, բայց ես դա ասեցի։ Դա մեր աշխարհքաղաքական թակարդում գտնվողի մեր, մենք, բարև եղբայր, մտածողությունն է։ Երբ որ ու հիմա այս ամանորյա ուղերձում ես ասեցի, որ իրականում Հայաստանը մերը չէր, այլևս մերն է։ Այո, մենք պետք է այդ շատ ծանր, շատ դժվար բան է, բայց մենք պետք է առերեսվենք դրա հետ։ Եվ այն, որ ես 2020 թվից ես անընդհատ այդ ասում եմ, եւ այդ գիտակցումը սենց միանգամից չէ գնել, չէ, որ մենք սա իմանայինք 2018 թվականին, բայց ով կարող էր, մենք հո հայկական գիտակցությունից առանձին չէինք կարող լինել։ Բայց այդ ձեր ասածը, պարոն վարչապետ, ինձ մի անգամ ամենաբան բնորոշումը իմ համար շատ ազդեցիկ էր, ինձ զոհվածի ծնողներից մեկը ասեց մի անգամ։ Քննարկում ենք, բան դե պարզ է, ծանր է խոսակցությունը, բան։ Գիտեք ինչ ասեց, ասեց իմ տղան զոհվել է Հայաստանի անկախության համար։ 100% ճշմարտություն։ Հաստեցուն ասեց գնաց, ես ասենց այդ մարդու հետևից կանգնած մտածում եմ, էսի ու ասենք դա քաղաքական բարձրագույն գիտակցություն է։ Քաղաքական բարձրագույն գիտակցություն։ Կանգնել էի ու սկսեցի մարսել իր ասածը։ Դա 100% ճշմարտություն է։ Ընդ որում մի շարք հանգամանքների բերումով դրա սխեմատիկ պատկերը տալու սահմանափակում ունենք, բայց ես գիտեմ, որ այդ պահն էլ է գալու, որ այդ սխեման ցույց տալու համար, որ դա ոչ թե տես տեսական ուղղակի բան է, Չէ, էմոցիոնալ սխեմայով դա կա։ Հիմա սահմանափակումներ ունենք, որ պետք է ժամանակ անցնի, որ մենք այդ սխեման հստակ կարողանանք բացատրել։ Դա 100% ճշմարտ։ Հա, բայց մի բան առանց տիրապետելու այդ ձեր ասած փաստերի ավելի շատ սթափ զգում են, գիտեն, հիանալի հասկանում։ Գիտեք, տենց շատ գիտնականներ կան, ովքեր ասում են ինտուիցիան ավելի կարևոր բան է, քան ինֆորմացիան։ Մրցանակակիր է հենց սա ասում, սիստեմ 1 և 2 ուղեղի մտածելու Որովհետև դու կարող ես հասանելիություն օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառով չունենալ ինֆորմացիային։ Եվ դա ինտուիցիան է, որ այդ պայմաններում քո կենսունակությունը ավելացնում է։ Իսկ եթե ինֆորմացիան ու ինտուիցիան իրար հետ են, ստացվում է այն, ինչ որ ստացվել է մեր դեպքում, ստացվել է այն, ինչ որ մենք ունենք։ Եվ ես այսօր ասում եմ, շատ հետաքրքիր դրվագ եղավ, ես չգիտեմ այդ դրվագը տեսա, մարդուն ասում եմ ոնց եք, ասում է լավ չեմ։ Ասում եմ ինչի, ասում է դե ինչ ասեց։ Չէ, չէ, բա մինչև այդ, մինչև գործ չկալը, երկրի վիճակը լավ չի։ Չնայած ձեռս բան կար, ասի լավ, մոտենամ, ասի խնդրում եմ բացատրի, թե ինչի երկրի վիճակը լավ չի։ Եվ այդ խոսակցությունը արդեն տեղի ունեցավ, որ ասում է գործ չկա, ասում եմ ինչ եք մասնագիտությամբ, ասում է բանվոր եմ։ Համայնքի ղեկավարն ասում է, այս պահին 50 բանվորի աշխատատեղ ունի։ Ստեղ խնդիրը ուրիշ, բայց ես այդ պատմությունը կրկնելու համար չեմ ասում։ Ես ասում եմ մի բան, որովհետև հիմա այս ինֆորմացիոն, դեզինֆորմացիոն պատերազմը որ կա, մենք պետք է մեր ձեռքբերումները եւ մեր նվաճումները պաշտպանենք, որովհետև եթե մենք չպաշտպանենք, այդ մարդը այդ ինչից է, գործ չունի, չէ, պարապ է, նստած է, հեռախոսը ունի եւ բանը կարդում է, թե ոնց էս տվին, են տվին, էս այն են տալու, էս այն են տալու, էս եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Մենք մեր ձեռքբերումները պետք է պաշտպանենք։ Մենք ունենք, մենք պատմական ցիկլ ենք հաղթահարել, մենք պատմական տեղ ենք հասել, այնպիսի մի տեղ, որի մասին շատ դժվար կլիներ երազել։ Բարձրախոսով է։ Միայն այդ հակաքարոզչությամբ չի կարծում եմ, նաև այդ պատմական ցիկլի տրամադրվածության և տրամադրության մեջ է այդ ամեն ինչը։ Այո։ Ես ձեզ այն տաքսիստի օրինակը պատմեցի, չէ՞, որ նստեցի տաքսի, ասեցի ոնց ես, ասեց յոլա։ Ես մի երկու րոպե պաուզա վերցրեցի, ասացի, բայց լավ, ինչի յոլա, էլի։ Ասացի, թոշակ ստանում ես, այո, ստանում եմ, 70,000։ Էս Uber-ում, բանում, Ջիջիում աշխատում ես, այո, մոտավորապես մի 300,000 վաստակում եմ։ Ասում եմ, ապահովագրությունը հիմա ունես, թոշակառու էր, 65-ն անցել, բայց լավ տեսք ուներ, աշխատում էր և այլն։ Թոշակը հիմա բարձրանում է, այդ առավելությունները հաշվեցի, ասեց, դե բայց դե էս իմ գործը չի, որ պետք է անեմ։ Մի պահ ինձ թվաց, որ այլ գործի ա եղել, որ հիմա տաքսի ա քշում, ասեցի, նախկինում ինչ ես արել, ասեց, վարորդ եմ եղել։ Վարորդ եմ եղել։ Այսինքն ինքը վարորդ ա եղել, հիմա տաքսի ա քշում, բայց այդ ցիկլի մեջի տրամադրությունը իրան թույլ չի տալիս իր աշխատանքից հաճույք ստանալ։ Բայց յուրաքանչյուր աշխատանքից պետք է հաճույք ստանալ։ Այնպես ինչպես բոլոր տեղերում։ Այսինքն, դե այսօրվա դեպքն է, ասում եմ մասնագիտությամբ ինչ ես, ասում է գործ չկա, ասում եմ ինչ ես մասնագիտությամբ, ասում է բանվոր եմ։ Ասում եմ ոնց կար այսօր, ու համայնքի ղեկավարը ասեց 50, հենց հիմա 50 թափուր տեղ։ Ընդ որում հենց իրանց համայնքում հիմա տասնյակներով, եթե ոչ հարյուրներով օտարերկրացի բանվորներ կան։ Նա փոխմարզպետն է։ Հա, փոխմարզպետը կասի։ Ճանապարհներին ես տեսնում, շինարարության մեջ ես տեսնում, այսինքն Լավ, դուք զրուցեք, ես մի հատ արդեն կարող ենք ընդհատել, հարգելի բարեկամներ, շուտով կշարունակենք արդեն Գյումրիում քայլել, շնորհակալություն։ Այդ սենց որ գալ Երևան։ Լավ է, Արայիկ։ Դուք զրուցեք իրոք, երբեմն ուրախ բարձրախոսություն։ Մարկոս մի քիչ Ամերիկայի տրամադրություններից։ Այդ աշխատատեղերի հետ կապված մի հատ բան պատմեմ, պարոն Խուդաթյան։ Պարոն Խուդաթյանի հետ գնացել էինք Վայոց ձորի մարզ ու ճանապարհաշինություններ ու դպրոցաշինություն, տեսանք երկու հայ աշխատող ու բազմաթիվ օտարերկրացիների։ Այս այդ հարցերից մեկն է, որ մեր երկրում իրականում կա աշխատատեղեր շատ, բայց մեր քաղաքացիների մի մասը, դա երևի թե օբյեկտիվ է, կենսամակարդակը երբ որ բարձրանում է, մարդիկ ավելի լավ աշխատանք կամ ավելի բարձր աշխատավարձ են պատկերացնում կամ պահանջում, ինչը նորմալ է, բայց մենք հիմա այդ տրանսֆորմացիայի փուլի մեջ ենք։ Շնորհակալություն, տիկին Մակուց։ Ստատիստիկ ամերիկացին, էլի այդ տրամադրությունները, օրինակ ես շատ եմ ճամփորդել Միացյալ Նահանգներում և չեմ ասի, որ օրինակ Միացյալ Նահանգների խորքում կա այն բարեկեցությունը, օրինակ, որ կա մեծ քաղաքներում և շատ հաճախ կարող եմ նույնիսկ այստեղի կենսամակարդակի հետ համեմատել, նույնիսկ որոշ տեղեր ավելի ցածր, բայց ես տեսել եմ, որ նույնիսկ այն փոքր աշխատանք, որ իրականացնում է, այդ մարդը հաճույք է ստանում, կամ այն Friday night-ը, որ սպասում է, հաճույքով է սպասում դրան։ Ձեր տրամադրությունների մասին խնդրում եմ։ Դե հա, իհարկե այնտեղ ամեն ինչ շատ բազմազան է եւ ենթակառուցվածքների զարգացվածության տեսանկյունից էլ նույնպես ոչ բոլոր նահանգներում եւ քաղաքներում է, որ նույն զարգացվածության աստիճանը կա։ Բայց ես սեփական աշխատանքից հաճույք ստանալու մասով իհարկե միանշանակ ճիշտ եք եւ կուզեմ, որ մենք նույնպես մեզ մոտ այդ որպես մշակույթ իհարկե որդեգրենք։ Չգիտեմ, ցանկացած աշխատանք, ցանկացած մարդ, ցանկացած աշխատանք, ցանկացած մարդ անում է իհարկե գերագույն հաճույքով եւ վարակիչ է դա։ Բայց ես ուզում եմ ուրիշ բանի մասին խոսել։ Վերջերս մենք Միացյալ Նահանգներում համայնքի հետ էինք հանդիպում, հայկական համայնքին, եւ մենք պետք է գնանք արդեն։ Արդեն հա։ Ներողություն, մենք պետք է արդեն գնանք։ Ես որ ասա, դու շատ հեշտ կա։ Այս մի քաղաքապետ։ Հաշիվը գնեք համայնքապետարան։ Որ բերել եք հատուկ մեր Հայաստանի Հանրապետության համար։ Մարդ կույր պիտի լինի, որ չնկատի այդ բոլորը։ Ճիշտ եմ ասում։ Լավ է։ Գնացինք։ Հա, եղբայր։ Չէ, չի։ Բարև եղբայր։ Մի հատ բարև ենք նոր։ Ես շատ շնորհակալ եմ, շատ զգացված եմ։ Իմ խորին շնորհակալություններս։ Այս քոր աչքս 80% արդեն կտեսնի։ Առողջության ապահովագրությունով եք արել։ Երբ։ Անցյալ շաբաթ օրը։ Լավ է։ Ապրիք, ձեր ցավը տանեմ, հեչ մի ղեկավարը այսպես մեզի լավ չէր նայել։ Բայց Facebook-ի մեջ մի հատ լավ բան կգցեմ։ Անուն ազգանունս Գևորգյան Սարոյան։ Կարևորը առողջ եղեք, Facebook Երախտագիտության մասին Facebook-ում այնքան բան գցող կա, դուք առողջ եղեք։ Ձեր հաղթանակը ձեզանից է կախված։ Ձեզանից է կախված։ Պետք է գնաք, քվեարկեք, որ հաղթեք։ Ես հենց այդ մասին եմ ասում, որ կողքը բոլորս բոլորին ասում եմ, անպայման պետք է տանք քվեարկեք։ Լավ է։ Հա ջան։ Ո ջան, Բարև։ ինձ հանդիպեցին։ Ախոյրանից եմ։ Հա։ Ձեզ հետ հանդիպում եմ։ Значок կա։ Հա։ Անահիտ աղջկան։ Բարև Անահիտ ջան։ Սպասի, մի րոպե լա։ Այ քո գլխարկը շատ հարմար է, այ գլխարկը։ Ահա, այսպես։ Գնաց։ Բարև ձեզ։ Կգաս դու։ Կգաս։ Ուզում ես։ Եթե չի ուզում, ձեր գիրկը թող մնա, եթե ուզում է, թող գա իմ գիրկը։ Գնա, գնա, հա, արի իրար հետ։ Որ խնդրեմ կնկարեք։ Ահա, սա։ Հա, չի սիրում իմ հեռախոսը որ վերջին։ Լավ, դե չի ուզում նկար։ Ա, հեռախոսը։ Բարև ձեզ։ Մի հատ հարց էլի մեր զինթոշակառուների բնակարանների հարցը ինչ փուլում է։ Հերթի մեջ եք։ Մենք հիմա մեր ծրագրի մեջ էլ ենք գրում, որ 100%-անոց լուծել։ Այն օր անվտանգության Պապիկյան, պարոն Պապիկյան, անվտանգության խորհրդի նիստում էլ քննարկել ենք, պարոն Պապիկյան, անվտանգ մեր հարգելի զինծառայողը նախկին բնակարանի հերթացուցակի մեջ է, եւ ասացի, որ անվտանգության խորհրդի նիստում քննարկել ենք եւ հիմա նախընտրական ծրագրի մեջ էլ ենք դնում, որ խնդիրը հերթի ամբողջական լուծելու ենք։ Հիմա նույնիսկ շրջանառված է փաստաթուղթը։ Հիմա ենք, չէ՞, ընդունում։ Այո, առաջիկայում կառավարության որոշման նախագիծ կունենան, ու այս տարվանից կսկսենք։ Ինչ մեխանիզմով ենք։ 4 տարում մարելու ենք ամբողջը։ 4 տարում ամբողջ կելու։ Այսինքն ինչքան զինվորական ձեր նման։ Շատ կարևոր է, որոնք հերթի մեջ են, ում նկատմամբ պետության պարտավորությունը ֆիքսված է, 4 տարում ամբողջը փակում։ Այդ թվում նաև զոհվածների հարազատներին վերաբերված։ Սելֆիով չի լաց։ Իսլամ դա դե։ Ոնց է։ Ես էլ երկրորդ անգամ։ Մեկին առաջ քայլելուց եմ բարևես Որ։ Էն 18 թվի։ Ա, քո բարևը ուրեմն հաջող է։ Բարևես։ Հələ տուր։ Ասում է 18 18 թվին ենք հանդիպել։ Մի հատ թող իմ ձեռով, էլի։ Վայ մեռնիմ քեզ։ Թագավոր ջան։ Ահա, ահա, մի հատ նկար է։ Ահա։ Այն 18 թվին է ինքը ճանապարհել ինձ ստեղից։ Շեն մնաք։ Վայ։ Ես ոնց միացնեմ։ Տվեք նկարը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, սպասեք ձեզ։ Ձեզ, ահա։ Մի հատ կարելի է։ Ձեր Կարելի է, կարելի է։ Այ սենց սիրուն փակցնենք, այ շատ լավ զարդ։ Եմ հատուկ եկել։ Շատ լավ զարդ։ Մոսկվայից եկել եք։ Այո։ Որ Մոսկվայից եկել եք, որ մեր դեմ քվեարկեք։ Անպայման։ Չէ, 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 ձեր համար։ Բա տենց լուրեր են ասում են Մոսկվայից գան, Ռուսաստանից բերելու են մարդկանց, որ մեր Չէ, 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 սպասեք, չէ, չէ, ես ընդհակառակ ասում եմ, թող բերեն, որովհետև եկածների 84.5%-ը այնտեղ մեր արած հարցումների համաձայն քվեարկելու է մեր օգտին։ Լուրջ եմ ասում։ Չմտածեք կատակ եմ անում։ Ամենայն լրջությամբ։ Անպայման։ Շատ ուրախ եմ, որ բոլորին տեսա, շատ-շատ։ Նմանապես, լավ եղեք, շնորհակալ ենք։ Շնորհակալություն։ Ընտրությունների ժամանակ ստեղ եք լինելու։ Չգիտեմ, հունիսի 7-ին, չգիտեմ։ Երեխեք, նայեք։ Նայեք, երեխեք։ Սպասեք, երեխեք, հələ սպասեք, բա էս։ Հələ, հələ, հələ սպասի, ձեր գլխարկի շատ սիրուն է ստացվում։ Էս մեկ, էս էլ երկուս։ Ահա, շատ սիրուն է։ Հիմա մի հատ էսենց նկարեք։ Շատ ապրեք։ Ինչի՞։ Օ, այսօր։ Հա։ Կներեք, կարող ենք նկարել։ Իհարկե, եղբայր։ Ձեզ նվիրել եմ այդ բանը։ Դե սպասեք, նվիրեմ նոր։ Հաճույքով։ Մի հատ կարելի է ես փակցնեմ։ Հաճույքով։ Իմ ձեռով էլի մեծ պատիվ է։ Կարող է մի հատ էլ։ Իհարկե կարող է, եթե ցանկություն ունեք։ Ես շատ շնորհակալ եմ։ Ես ասում եմ, ես պահապան եմ, եկել Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալ եմ, եղբայր։ Ահա, հիմա տեսնենք, սենց կարանք փակցնենք, որ չընկնի։ Ահա։ Լավ եղեք։ Ուշադիր կընկնեք։ Շնորհակալ եմ։ Ուշադիր կլինեք։ Մենք ենք շնորհակալ ձեզ, մենք ենք ձեզ շնորհակալ։ Չնկարվենք։ Արի, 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 ես կասեմ կնկարեմ։ Տուր, տուր, տուր։ Ում չենք բարևել։ Ում չենք բարևել, բարև, ում բարևել ենք, բարևն Աստծունն է, ոչինչ։ Երկրորդ անգամ էլ կարանք բարևենք, ոչ մի խնդիր չկա։ Գրասենյակ մտնենք, բայց մի հատ է մտնենք, մոմ վառենք, նոր գնանք։ Բարև եղբայր։ Հարգանքներս ջան, բարի գալուст Շիրակի մարզ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Նկարիչ ունեք Հայաստանի մեջ։ Էս դու հատուկ ոնց որ էս սրա համար ես բան։ Գույնը բռնես, բայց սևի վրա կպցնեմ, որ լավ է։ Այո, շնորհակալություն, պարոն։ Ես եմ շնորհակալ։ Մի հատ մտնենք, մոմ վառենք նոր։ Բարև եղբայր։ Չունի՞ք այդ բանը։ Ունենք, քիչ ունենք։ Մի հատ իմ ձեռով սենց պարգևատրեմ, էլի քեզ։ Շնորհակալ։ Հա, բան էիր ասում անում։ Չէ, ուղղակի բան արեցի։ Դեպի գրասենյակ մտնելու ենք։ Հա, կմտնենք գրասենյակ։ Մի հատ մոմ վառենք ու գնանք գրասենյակ։ Ավելի լավ է ժամը գցում։ Էսա։ Ստեղ է գրասենյակ։ Ապակիներով։ Էսա մեր գրասենյակ, բայց գիտեմ էն է։ Հա, բա ավելի լավ։ Բարև ձեզ։ Եկեք ինձ մոտ, պարոն Մաքսեդով։ Ինչ ստեղ ասենք։ Չէ, հիմա գումար չկա, չեմ կարող գումար տալ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ է։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Բարև եղբայր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Էս հիմա կոֆե ապարատները ամենալավ հավաքատեղին է, չէ՞, ձեզ բարևել են։ Ահա, եկանք հասանք մեր շտաբ։ Հետո կացեք, հետո։ Հետո։ Բարև եղբայր։ Օհ, молодец, էս ինչ լավ։ Էս հիմա մեր գրասենյակն է, բարև ձեզ։ Հետո դառնալու է նախընտրական շտաբ, պարոն վարչապետ։ Շատ լավ է։ Բա ին հին գրասենյակը չկա, հանձնել ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լավ եք։ Լավ ենք, շատ լավ։ Բարև եք։ Ուրախ եմ։ Գյումրին ձեր կողմն է։ Շնորհակալ եմ շատ։ Մենք է Գյումրիի կողմն ենք։ Պարոն վարչապետ, պարոն վարչապետ։ Շատ լավն է։ Չբռնենք ստեղ տեղափոխենք կենտրոնական շտաբը ստեղ։ Եկեք, այս խորհրդակցությունների սենյակն է։ Ահա։ Էս են սեղանն է, հա, էս են 15 թվի սեղանն է, որ Էրամջան Սուրենի տուարեգով բերել ենք։ Հա, էս է սեղանն է։ Էրամջան Սուրենի տուարեգով ենք բերել այս բանը, սեղանը ստեղ։ Ով կա այդ ժամանակներից։ Ես եմ մնացել, պարոն վարչապետ։ Պարոն վարչապետ, ստեղ այսպես Էրամջան Սուրեն։ Թան եք խմում։ Չէ, սառը սուրճ, պարոն Սառը սուրճ։ Եկեք, այստեղ մենք սենյակներ ենք առանձնացրել, հանդիպումներ Էս շատ լավ տեղ է։ Ինչ ա եղել այստեղ առաջ։ Բանկ է։ Այստեղ այսպես սենյակներ ենք Շատ լավ է, շատ լավ։ Էս երբ ենք վերցրել, չգիտեի էլ։ Պարոն Առուշանյան, պարոն Առուշանյան, երբ ենք վերցրել, չգիտեի ես։ Էս վերցրել ենք, որ լինի գրասենյակ է, դու նախընտրական շտաբ է դառնալ։ Հա, բնականon։ Եկեք վերև բարձրանանք։ Այս լաբիրինթի մեր Պարոն, լավ ես։ Բարձրանանք։ Տեղավորվել ենք։ ուրախություն ունեմ, որ կոնտեյների Այստեղ չէ, հոյա պապա։ Այստեղ հանդիպումներ ենք անում։ Դե նստեք, նստեք, հարգելի գործընկերներ, նստեք, բացումը անենք գրասենյակի։ Ահա։ Դուք եք կենտրոնական։ Այնտեղ Գյումրու շտաբի պատասխանատուն է, կենտրոնական ու ընդհանուր պատասխանատուն Շիրակի, Գյումրու եւ Շիրակի։ Դες կենտրոնական շտաբն է մարզի, այնտեղ իմ տեղն է պատասխանատուները, Գյումրու պատասխանատու կոչել Լավն է, լավն է։ Արժանի։ Այո։ Շատ լավ է, շնորհավոր։ Դե գնացինք։ Մի բան է ցույց տամ էլի ձեզ, պարոն Հարությունյանը։ Մի րոպե, ասում են լրիվը չի։ Բայց բոլորը թող չգան։ Շտապել ենք ծափ տալով։ Բայց բոլորը չեն գա։ Հա, բոլորը չգան, են գաղտնիքներ կան այնտեղ։ Դե լայվը կնայենք էս։ Ահա, լայվով կարա գնայք։ Լայվ։ Էս ինչ լավ տարածք է։ Ես գաղտնի տարածքն է, ասում պարոն վարչապետ։ Հա, ոչ մեկ չի մա։ Չէ, սուս եք, ոչինչ։ Չէ, Չասեք։ նկատում սիրուն տարածք։ Չէ, չէ, ոչ մեկի չասեք, ամեն դեպքում մեր մեջ մնա, էլի։ Սիրելի, իմեջի հարգելի 1 միլիոն 180 հազար հետևորդներ, խնդրում ենք ոչ մեկի հանկարծ չասեք։ Օ, հո, հո։ Էս բացվում է այնտեղ դուրս գալ հնարավոր։ Ահա։ Արժի։ Մարզպետի ասածը պետք է արվի տեղում։ Մարզպետի ասածը պետք է տեղում արվի եւ այս այնտեղ կանգնի, որ Գյումրիին ու գյումրեցիներին մի հատ սրտի կանենք։ Չէ, սենց կանգնի դիմաց։ Գյումրի եւ Գյումրի եւ գյումրեցիները սրտիկը ձերն է, այս անհատական իմ կողմից մի հատ հարգելի Հա, այն ֆոնի վրա լավ, այն ֆոնի վրա։ Դե եկեք, եկեք, եկեք հարգելի։ Նրանք ովքեր սրտիկ անելու հետ խնդիր չունեն։ Մարդ կանենք։ Բա Միքայելյանը չի անում սկզբունքորեն։ Սիրելի Գյումրի եւ սիրելի գյումրեցիներ, մեր ողջունները ձեզ։ Այսօր ցավոք բոլորիդ հետ եւ շատերիդ հետ չեն կարող շփվել, բայց այս ուղիղ շփումն է։ Սա մեր գաղտնի, սա մեր, ուրեմն հարգելի գործընկերներ, սա մեր գաղտնի հանդիպումների տեղն է։ Խնդրում ենք ոչ մեկին չասեք։ Ես մենք պայմանավորվել ենք, որ սրա մասին կիմանանք մենակ ես եւ իմ էջի 1 միլիոն 180 հազար հետևորդները, ուրիշ, հա, նեղ շրջանակով տենց հանկարծ այլ տեղ չասեք, էլի։ Բարև ձեզ, հարգելի գյումրեցիներ, ում չեմ բարևե։ Պարոն Բագրատ ջան, բարև ձեզ։ Երևան Հիշեցի, մենք սրա վրա նկարներ ունենք, բաներ։ Երևանի կենտրոնական գրասենյակին ունենք, երկրորդ սենց կլոր սեղանը Գյումրի գրասենյակի համար ենք արել։ Ներողություն, կարելի է նկարվել։ Հա, իհարկե, եղբայր։ Որ խնդրեմ կնկարեք։ Մի հատ այն բանից տուր, էլի։ Մի րոպե, մի րոպե մի նկարի դեռ։ Դեռ մի նկարի։ Շնորհակալություն։ Ահա, հիմա գնանք մի քիչ շփվենք։ Աջան։ Բարև եղբայր։ Համեցեք։ Իհարկե։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդրեմ։ Եմ պարոն վարչապետ, Համեցեք։ Շատ լավ։ Հա, խնդրեմ, եղբայր։ 3 տարի առաջ այստեղ քաղաքապետարան շովի սեփականաշնորհման ինչե որ ոչ մի պատասխան չեն դիտում ասել։ Հիմա ես խնդրեմ, ես ում դիմեմ, եթե չէ Եղբայր, եկեք սենց անենք, էլի իմ օգնականներից որևէ մեկին պիտի ձեր կոորդինատներ խնդրում եմ, էլի մի հատ իր համարը վերցրեք եւ Արամին Խաչատրյան, իմ խորհրդական Արամին Խաչատրյան։ Բա մի րոպե, երեխեք, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Հա, ունեք, ունեք, լավ։ Պարոն վարչապետ, դրոշները։ Շատ լավ։ Շատ լավ։ Շատ լավ։ Ոնց սենց քայլենք, թե նենց քայլենք։ Չէ, ավտոբուսին շուտ է, հələ, ինչու ենք այսքան շուտ։ Մի սենց, սենց, սենց։ Սենց քայլենք։ Այսպես պետք է։ Դրոշ, պարոն վարչապետ։ ԿՊ-ի դրոշ։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Բարև ձեզ։ Ամյա, էս փողոցը ոնց էր, Քրքրքորյանն է։ Ոնց է կոչվել այդ փողոցը։ Հա, ամենասիրուն տեղերն են։ Մի քիչ էլ այդտեղ քայլենք, հետո կգնանք։ Աջան։ Արի եղբայր։ Մի րոպե, սրանից ունես, բայց։ Մինչև դրանից չունենաս։ Մի րոպե, մի րոպե։ Ահա, այ հիմի կարապ նկար։ Այ ձեզ, պարոն վարչապետ։ Բավանը, մի վայրկյան, մի վայրկյան։ Պարոն վարչապետ, ասեք, եղբայր։ Բարև ձեզ։ Ես Տիգրան Մեծի 5-րդ շենքի բնակիչ եմ։ Հա։ Շենքը 1930 թվի ճարտարապետական շենք է։ Հա։ Ժասկին տուժել է։ Հա։ Մեր մուտքը ուստիվենները։ Էս այն շենքն է, որի մասին։ Հա։ Հազարավան 26 Տիգրան Մեծի, այդ երկու շենքերի, հա, նաև բան ունենք։ Իսկ իրեք ամենապահավոր վատ վիճակում գտնվող շենքը։ Որն է մեր պատկերացումը լուծման։ Տիգրան Մեծին է, պատմամշակութային շենք է, իրանք քանդել, նորից նորը կառուցել անհնար են, Կկումայր արգելոց թանգարանում է, պարոն վարչապետ, Հա, ինչ պետք է անել։ Հիմնանորոգվի։ Պատմամշակութային արժեքը պիտի մնա ու հիմնանորոգվի։ Բայց մասնավոր սեփականություն է, չէ՞։ Մասնավորները։ Հիմա ստեղ խնդիրը հետևյալն է, պետք է հասկանանք, պետությունը մեր սիրելի քաղաքացիների նկատմամբ ունի պարտավորություն, թե չունի, որովհետև անընդհատ մենք այս խնդիրը պետք է դնենք, պարտավորություն կա մի վիճակ, պարտավորություն չկա երկրորդ վիճակը։ Դե ինքը Այս հարցի պատասխանը պետք է նախ ստանանք։ Դե ինքը վտարայնություն, բարձր վտարայնություն ունեցող, նույնիսկ մի հատվածը ամբողջությամբ տանիքները փլված վիճակ է ու որպես այդպիսի անօթևանի կարգավիճակ չունեն մեր քաղաքացիները, իրանք այնտեղ ապրում են, Երեք, այդ շենքը երեք վտարայնություն։ Հիմի դուք ոնց եք պատկերացնում լուծումը։ Լուծումը մի քանի անգամ մենք ձեզ էլ ենք դիմել, դուք ասել եք, որ շուտափույթ ուսիլեններն են։ 89 թվից մինչև հիմի 8 տարի է դուք, պարոն վարչապետ։ Ուրեմն էս դնենք շայման, շայողը շայեկը, աշխատողը չկա։ Տարին Այսինքն թմիկը, մրցույթ ենք դրել տարին ֆինանսավորման թմիկը։ Նախագծի մրցույթը հայտարարվել է, մրցույթը տեղի ունեցել է, 15 միլիոն դրամ էլ կառավարությունը գումարը Բա հատկացրել։ ինչ նախագիծ։ Հետո արդեն շինարարական մրցույթ չի հայտարարվել, պարոն վարչապետ։ Հայտարարվել է, Նախագիծ կա։ Չեղյալ են Նախագիծը համարել, կա, բայց այդ պարոն նախագիծը վարչապետ։ հին նախագիծ է, արդեն վրան փոփոխություններ պիտի տեղի ունենան, ինքը երևի մի Ստեղ խնդիրը հետևյալն է, որ դուք այդ շենքը ձեր սեփականությունն է։ Շենքը Ես ձեր ոչ սեփականաշնորհել եմ, ոչ էլ որ, Ոնց իմս սեփական- օրդերով է։ Բնակարանները մասնավոր, Դե մասնավոր բնակարան են, հասկանում եք։ Վերջը այդ ճարտարապետական շենքի վիճակը ի՞նչ պիտի եղնի։ Հարգելիս, տեսեք, մենք պետք է հասկանանք սենց մի հատ իրավիճակ։ Մարդը ունի տուն։ Ո՞վ է իր տան պատասխանատուն։ Բայց ժաշկին է բաները։ Հիմա դրա համար եմ ասում, պետք է ֆիքսել, պետությունը պարտավորություն ունի ձեր նկատմամբ, թե չէ։ Ունի ժողովրդի հանդեպ։ Պետությունը ժողովրդով է հարուստ, պարոն մի հատ խնդրում եմ, վարչապետ։ Դե իրավական մասը, պարոն վարչապետի հենց հիմա նկատի էլի ունի։ զանգ է, էլի։ Հասցեն մի հատ ասեք, այդ շենքի հետ կապված պետությունը ունի Պարոն վարչապետ, պարտավորություն, թե մենք չէ։ մի անգամ եկել ենք ենթակառուցվածքների նախարարը, Մեզ ասել է երկու պայծեզի փողը կա, հինգերորդ երրորդ պայծեզին։ Նախարարը ստեղ է, Ուրախ Հուդաթյանը։ Երրորդ պայծեզին։ Էսա եղբայր, մի րոպե։ Հա, հա, պարոն։ Հա, ձեր հարցն էլ ասեք։ Իմ հարցը ուրեմն ձեզի, անձամբ ձեզի ընտրելու համար իմ աղջկան գործ եմ, ես ազդացել։ Ես իմ ցածի տերն եմ չոթքի։ Ինձ ընտրելու համար Հա, հենց որտեղից են հանել։ Գործից, գյուղապետարանը կաշխատեր իրավաբան։ Որ գյուղի։ Ազատան։ Հանեցին, հիմի հետո կնոջս հանեցին։ Անգործ մնացած է։ Բայց մի րոպե, Ազատանի վարչական ղեկավարը այս վերջերս ինչ որ մի բան էր գրել իմ մասին, իմ մասին չէ, ինձ էր գրել ինչ որ թեմայով։ Բայց դա ե՞րբ է տեղի ունենում, ոնց կարա ինձ Հենց այդպես։ Ասում է ինձ ընտրելու համար Նկարեցին որ դուք գալում եք գյուղ, ես գալում եմ դիմավորում։ Այդ ե՞րբ ա եղել։ Շատ եղել։ Եղավ 4, 3-4 տարի։ Երրորդ տարին, այսինքն ես վարչապետ եմ, ինձ ընտրելու համար հանել են։ Հա։ Ասում են Հայաստանում բռնապետություն է, ընդդիմադիրներին հետապնդում են։ Ասում են իշխանամետներն են նկարեցին, տարան դրեցին գյուղապետի դեմ առաջվա, որ ան ասում է բաբան դիմավորել Իսկ որտեղ եք աշխատում։ Գյուղապետարան, իրավաբան։ Բայց այս բան չէ, ոնց Պարոն Առուշյան, մի հատ Հենց այդ հարցը եղել է, ես չոթք ես իմ եմ։ Հասկանամ։ Չկարողացաք կապվել։ Բրձա, սի բրձա ես ձեզի։ Շնորհակալություն լսելու համար։ Հասցեն մի հատ են ասեմ։ Պարոն վարչապետ։ Հասցեն, հասցեն ասեմ։ Տիգրան Մեծի 5-րդ Տիգրան Մեծի 5-րդ շենքի հետ կապված մենք ինչ ա ֆիքսված, պետություն պարտավորություն ունի թե չէ։ Դուք կառավարության Ով ա նախարարությունը մարդ կա, որ տիրապետում է։ Բոլորը խնդրում եմ հենց հիմա բազմից ես։ Բա այն քարտեզից ունես դու սրանից ունես։ Մա մի րոպե, չեղավ, այն նկարը հաշիվ չի։ Նա չի հաշվում որպես նկար։ Այն կջնջեք կամ էլ որպես արխիվի նկար կպահեք։ Վայ։ Ասել է պարոն վարչապետ։ Է, լավ, դե ձեռքդ սենց բռնի, սենց բռնի, ահա։ Այ հիմա այ իսկական նկար ենք նկարում։ Այս ա եղավ իսկական։ Պարոն, բանի բոլորը, հա, պարոն վարչապետի մոտ։ Եղբայր, իմ, ես գիտես ինչի համար եմ, այդ իմ հետագա հարցերը Դուք էլ եք զեկուցել, ասել եք, որ շուտափույթ ենել։ Ինչ է նշանակում վարչապետը, մեր հարգարժան Բայց ինչ։ Չէ, քննարկողների ցանկում, բայց պետությունը պարտավորություն ունի ֆիքս, թե չունի։ Չէ, համենայն հավանականությամբ չունի։ Դե ստեղից է խնդիրը, եթե Դե եղբայր, եթե պետք է հասկանանք, եթե կա պարտավորություն, այդտեղ հարցը քննարկում չկա։ Եթե չկա պարտավորություն, պետք է կոմպրոմիսի գանք, մի քիչ հասկանանք, դուք ինչ եք անում, մենք ինչ ենք անում, իրար հետ լուծենք։ Դա հիմի այդ հարցը ոնց լուծենք։ Չէ, տեսեք, եղբայր, տեսեք, էլի, եկեք մի բան հասկանանք։ Կա իրավիճակ, երբ որ կա բնակարան, որը վնասված է, վթարային է եւ այլն, եւ այլն։ Մի րոպե, ներողություն։ Ես ձեզ լսեցի, հիմա ասեմ։ Կա խնդիր կա։ Մենք ունենք երկու իրավիճակ։ Երբ որ պետությունը ֆիքսված պարտավորություն ունի եւ երբ որ պետությունը չունի պարտավորություն ֆիքսված։ Երբ որ ունի պարտավորություն, այնտեղ թեմա չկա, պետք է անենք։ Երբ որ չունի պարտավորություն, մենք անելու հետ կապված դժվարություն ունենք։ Ինչու՞։ Որովհետեւ եթե այդպիսի մի խնդիր լուծենք, ով իր տանը միտեղ ճաք կա, միտեղ բանը տանիքը խնդիր ունի, միտեղ բակը խնդիր ունի, բոլորը կգան կասեն, բան արեք, եկեք մեր տները սարքենք, բայց տենց չի լինում։ Այնտեղ, որտեղ պետությունը ունի պարտավորություն, ունի պարտավորություն։ Հիմա մենք օրինակ նաև երեկ էլ պարոն Վարդանյաններին մոտ ինչ ունենք պարտավորություն։ Չունենք, բայց ասում է 2 տարի առաջ Կներեք, դուք էլ եք եղել Տիգրան Մեծի Հիմա տեսեք ինչ է, այդտեղ նրբություն, մի րոպե, մի րոպե, այդտեղ նրբությունն էնա, որ պատմամշակութային շենք է, մենք պետքա հոգ տանենք դրա համար։ Եվ դա մի քիչ առանձին ռեժիմ է։ Բայց նա պատճառները կպարզենք, էլի գումար հատկացված է եղել այդ մրցույթը Չէ, որովհետև հետագա ֆինանսավորման հետ կապված խնդիր է ծագել, որովհետև մենք պատմամշակութայինի մասով ֆասադ եւ այլն եւ այլն, պատմամշակութային հատվածը մենք կանենք, բայց մենք չենք կարող ամբողջը անել, որովհետև էլի եմ ասում, հանրապետությունում տասնյակ հարյուրավոր բնակարաններ կան, որ բոլորը կասեն, ինչ եք իրանց տունը սարքում, եկեք մեր տունն է սարքել։ Եվ դա խնդիր կառաջանա, բայց երեկ պարոն Վարդանյանի մոտ աշխատանքային քննարկման էինք, եւ մենք հիմա բան ենք անում, վթարային ընդհանրապես բնակարան տների հետ կապված Երևանից կսկսենք, հարցը լուծում ենք, որպեսզի կոմերցիոն բիզնեսը գա, այդ շենքի տարածքը վերցնի, այդտեղ շենք կառուցի, այդ շենքը, այսինքն հիմա այդ խրուշովկաներն են 5 հարկանի, կառուցի, այդտեղ ապրող մարդկանց համապատասխան չափով բնակարան տա, մնացածն էլ վաճառի, իր կոմերցիոն բանը դուրս գա։ Էս ամբողջ խնդիրը։ Պարոն վարչապետ, վերջնական լուծումը ո՞նց եղավ։ Վերջնական լուծումը մենք ֆասադ սարքենք, ներսերը դուք պետք է ֆինանսավորեք։ Բիտոնը լցեք, կրիշը կապեք, մնացածը թողեք մեզի։ Կրիշը փլած է։ Խնդրեմ, պարոն մարզպետ, խնդրեմ էլի։ Խնդրեմ նկարները։ Եղբայր, մենք սենց պետք է պայմանավորվենք, պատմամշակութայինը պետք է բան անենք, վերականգնենք, բայց պետք է պայմանավորվենք, ֆասադը բարև ձեզ, լավ է։ Մենք պետք է պայմանավորվենք, որ եղբայր, պետք է պայմանավորվենք, որ ֆասադը եւ այլն պետական սեփականությունն է։ Դա պետության սեփականությունն է։ Այո։ Ֆասադը բան խոդացան, պետք է լուծումը տանք, Քննարկել ենք։ Ֆասադը սարքենք, ֆասադը իրա պատմամշակութային հատվածը ամբողջը պետք է փողը տանք, բյուջեի հաշվին սարքենք, բայց ինչ որ սարքեցինք, այդքան պետք է լինի պետության ֆասադը, էլի պատերը, չենք մտնում ձեր տները, որպեսզի արդարացված լինի դա։ Հա, դա հին շենք է, Տանիքն էլ կդնենք, ներսերը դու։ Էս մասը շարքած է շենքի, էս մի պատիզը սարքած է, էս մասերն է մնացել։ Այ էս վիճակն է հիմա։ Շատ հələ իմ քայլականի եղել է, չէ, հինգ շենք, բոլորը եղել է։ Ինչ որ պատմություն կա, էլի շենք։ Այստեղի բնակիչները կարող է ուրիշ տեղից բնակարան են ստացել։ Չէ, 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 Բախի պետության պարտավորություն չկա ֆիքսված, ես այդ չեմ կարող հասկանալ։ Իմ կարծիքով որ իրավական մասը պիտի նայենք, պարոն վարչապետ, ուղղակի մեր մասը բնակիչները կան, մյուս մասը այսպես փլված է։ Ու երբ որ հարց կառաջանա պետությունը պարտավորություն ունի, կառավարությունը թե չունի, հարցը հենց այդտեղ է առաջանում, մարդիկ իրանց տան մեջ ապրում են, արդյոք ունի պարտավորություն այդ մարդը անօթևան չէ, բայց շենքը քանի որ արդեն իր բնակարան Բա էս քանդված շենքի ժողովուրդը ուր է։ Ամբողջությամբ քանդված չէ, իրանք Չէ, էս քանդվածի սեփական տերերը սեփականատերեր կան, սեփականատերեր կան, բայց տարբեր տեղեր են ապրում։ Չի կրնա դա։ Չէ, այստեղ պրոբլեմը իրավական է։ Այստեղ պրոբլեմը ես հիշում եմ, դուք էլ եք պատգամավոր ժամանակ էլ եք նամակները եւ այլն, այստեղ խնդիրը իրավական է, որովհետեւ եթե պարտավոր պետք է շենքի կարգավիճակը չենք կարող հասկանալ։ Տիկին Նազելին արդեն սկսել է։ Տիկին Նազելի։ Տիկին Նազելի։ Աշխատող ունեիք, Տիկին Նազելի։ Տիկին Նազելի։ Մեր մարզպետն է վատը չէ։ Այո, Տիկին Նազելին ավելի լավ բացատրել է։ Պարոն վարչապետ, կներեք մի բան ասեմ, էլի դուք մի 2 թե 3 տարի առաջ կառավարության նիստում մի անգամ հաստատել եք։ Հաստատել եք։ Գիտեմ, եղբայր, դե հետո խնդիրներ են առաջացել։ Ֆինանսավորել են խնդիրները։ Լավ կնայենք, բայց ուր է իսկական Տիկին Բաղդասարյանը։ Ուր է Տիկին Բաղդասարյանը, ուր է։ Տիկին Բաղդասարյանի մի հատ Ասա սկսել էր, սարքել էր նա մինչև վերջ տաներ, էլի ինչ տողեց։ Մեր մարզպետն է վատը չէ, բայց դուզան եմ Տիկին Բաղդասարյանը կսարքի։ Էս մի հատ։ Տիկին Բաղդասարյանի շենքի պատմությունը դուք գիտեք։ Որ շենքի, բարև ձեզ։ Տիգրան Մեծը։ Տիգրան Մեծը։ Տիգրան Մեծը, բա ասում են Պարոն Փաշինյան, նպաստներ եք բարձրացնելու։ Նպաստները Ուրա Թորոսյանը։ Պարոն Թորոսյան, նպաստների հետ կապված հարցեր կա։ Ինչ չէ, այլ չէ, դե ո՞ց է տեսեք մարզպետի Կոմպլիմենտներ մի արեք, գործից խոսա։ Մի աղջիկը ունեինք, հիմնական առաջ տարած քովը։ Հեսա հետ եմ ուղարկել։ Հաստատել եք, էլի։ Բայց մի րոպե, այդ շենքի պատմությունը նա ինձ որ երկշաբթի որ գաք, հատ այդ շենքի պատմությունն ասեք ինչ է, խի չի ստացվում, որովհետև ամեն անգամ որոշում ենք, որ անում ենք ու չի ստացվում, ինչն է պատճառը։ Երկու անգամ մրցույթ է եղել, հաղթած եղել։ Ես զեկույց եմ Բարև եղբայր, ո՞նց եք։ Շատ լավ, դուք։ Լավ։ Կնվագ եք մեր հետ։ Հաճույքով։ Հա։ Ես։ Մենք հիմա Որտե՞ղ։ եկեղեցու հետևում։ Ինչ նվագենք։ Երաժշտություն, ռոք, բլյուզ, Չէ, ես պետք է իմ իմացած երգերից էլ։ Կարող որը ուզեք։ Գնացինք։ Պատրաստ եք։ Կարճ գնանք մի հատ, բայց մի րոպե, ինչ տանոթ երգ գիտեք, որ կարանք նվագենք։ Ես եկել էի ձեր մոտ բան, չէ, նվագում էիք։ Ռոք դպրոցը, այո։ Լավ է գործերը։ 2010։ Շատ լավ։ Լավ, ես կնվագեմ իմ տակտով, դուք կմիանաք։ Միանշանակ։ Ոնց եք։ Համերգ բան անում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դեռ չենք անում, բայց Ինչի բա։ Նախարարության հետ ենք ծրագիր անում, ոչ նյութական մշակութային ժառանգությունների չկներկայացնենք։ Կարող ենք այսպես էլ գնալ։ Որ Բայց ինչ առիթ էր, որ եկել էինք ձեր մոտ, լավ չէր։ Այդ Գյումրիում քայլում էիք։ Էլի դուք եկաք սենց կանչեցիք, խասյաթ է էլի։ Ուրախ եմ։ Իսկ կան միացողներ ռոք խմբին, նվագողներ, ինչի՞։ Էստրադային։ Բա ինչ եք անում, չեք էլ ստեղծագործում, երգ չեք գրում։ Էսա կլսեք մեր ստեղծագործությունները, ձեր համար կնվագեմ։ Ձեր բանը հարվածային գործիքներ նվագող այնտեղ է։ Այո։ Որ ինձ ասի ձեր երգերից մեկ-երկուսը ոնց են նվագում, ամենահեշտը ես կնվագեմ։ Կփորձեմ, էլի, ավելի ճիշտ չեմ։ Չեմ խոստանում, բայց կփորձեմ։ Մշակութային շատ հետաքրքիր նախագծեր ունենք, պարոն վարչապետ։ Դե մեր Եղբայր, ուզում եմ հասկանամ, դուք ուրիշ աշխատանք ունեք։ Ուրիշ աշխատանք չէ։ Այսինքն սա ձեր գործունեությունն է։ Բան ոնց եք վաստակում դուք որ։ Աշակերտների հետ ենք աշխատում։ Հա, բա էդ էի հարցնում։ Գալիս են երեխեքը նվագել են, սովորում ձեր մոտ։ Բա էդ էի հարցնում, ասում է հետաքրքրվողներ կան, գալիս են, աշակերտներ ունեք։ Այո, բա որ ոնց չունենամ։ Համ աշակերտներ ունենք, համ Դե ավտոբուսը թող մոտենա էլի ստեղ, որ միանգամից ստեղից կգնա։ Համ հետաքրքիր նախաձեռնություններ ունենք, համ էսպես պարոն վարչապետ։ Եկեք, եկեք հարգելի գործընկերներ։ Պարոն վարչապետ, բարի գալուստ մեր մոլորակ։ Ոնց է կոչվում։ Ահա, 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 այս եղավ գործ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բայց ես էս էլեկտրոնայինի վրա նվագած չկա։ Հələ դուք ձեր ամենալավ համարը մի հատ նվագեք, եթերում եք, սա ձեզ համար շանս է, ինչքան մարդ է նայում։ 2400 մարդ նայում է, սա ձեզ համար շանս է, որ մի հատ կխանգարեմ, կխանգարեմ ես, առանց նստելու, նվագեք։ Ես բասով եմ ու երգում եմ։ Նստեք էլի, պարոն վարչապետ։ Լավ է, մի անհանգստաց։ Ահա, ահա, նստեցինք։ Հա, հա, իհարկե։ Հա, բայց դե չեն կարող նվագեն, այդքան որ Չէ, չէ, եկեք, համեստեք։ Մեր սիրտը շատ մեծ է։ Շատ լավ, նայեք, կարող եք։ Ներսես ջան։ Ոնց է խումբը կոչվում։ Չամիչով պուլկի։ Однако Չամիչով բուլկի։ Շատ լավ։ Դուք հիմա լսելու եք Չամիչով պուլկուն, կարելի է ես էս կողմ կամ էլի։ Դավիթ, էս կողմից նկարի, որ երևա։ Մեկ, մեկ։ Ուրեմն ինչ ենք նվագելու։ Պարոն վարչապետ, դուք հիմա լսեք մենք ինչ ենք նվագելու, որ պատկերացնեք ինչ ենք նվագելու մեր հետ։ Շատ լավ, բայց ժամանակ շատ չունենք։ Դուք էլ եք արագ, ես էլ։ Всё, շատ արագ։ Ուրեմն շատ արագ մի հատ երգենք, որը նվագենք, արագ, մի հատ շուտ։ Գալիս ես։ Սիրո հասակ թե գալիս ես։ Սիրո հասակ։ Սիրո հասակ, սիրո հասակ, գնացինք։ Սիրո հասակ։ Սիրո։ Հիմա ես պաշտոնական հայտարարություն ունեմ անելու, հաշվի առնելով, որ սա իմ երկրորդ այցն է փաստացի ստեղ, եթե Չամիչով Բուլկի մեր գործընկերները չեն առարկում, մենք կարող ենք այսօր արձանագրել Չամիչով Բուլկի եւ վարչապետի ստեղծագործական համագործակցության սկիզբը։ Օ, մենք սիրով կընդունենք, շատ։ Դե եկեք այս առիթով ծափահարենք։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։